Եթերում CBC FM-ի նորությունների թողարկումն է։ Խոսափողի մոտ են Նիգար Ջամալը եւ Բանովշա Շահալին։ Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևը շնորհավորական ուղեր ցեղել Կորեայի Ժողովրդադեմոկրատական Հանրապետության պետական գործերի նախագահ Կիմ Չեն Ընին Կորեայի Ժողովրդադեմոկրատական Հանրապետության հրճակման օրվա կապակցությամբ։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը արդ երկրում ապրող ադրբեջանցի գիտնականների ֆորումի մասնակիցներին ուղղված ուղերձում նշել է, որ արդ երկրում ապրող մեր հայրենակիցների շարքերում մեծ թվով գիտնականներ կան, որոնք մեծ հնարավորություններ են ստեղծում ադրբեջանական սփյուռքի զարգացման համար։ Ընդգծելով, որ համաժողովի կազմակերպումը խորհրդանշական նշանակություն ունի այն ժամանակ, երբ ամբողջությամբ վերականգնվել է մեր տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը, պետության ղեկավարը հայտնել է, որ մեր սփյուռքի գործնեության համակարգվածությունը ապահովելու համար անհրաժեշտ է ավելի սերտ հարաբերություններ հաստատել գիտության ոլորտում աշխատող մեր հայրենակիցների հետ և սերտորեն աշխատել նրանց հետ մեր ազգային շահերին ծառայող տարբեր ծրագրերում և նախագծերում։ Ադրբեջանի առաջին փոխնախագահ Մեհրիբան Ալիևան Instagram-ի իր պաշտոնական էջում կիսվել է Փարիզ 2024 համարային պարալիմպիկ խաղերում ադրբեջանցի պարամարզիկ Լամիա Վելիևայի արծաթե մեդալն ուղղելու հետ կապված հրապարակմամբ։ Հրապարակման մեջ ասվում է. Փարիզ 2024 համարային պարալիմպիկ խաղերի համաշխարհային ռեկորդը թարմացրած մեր ոսկե մեդալակիր Լամիա Վելիևայի հերթական հաղթանակը։ Արծաթե մեդալ։ Սրտան շնորհավորում եմ Ադրբեջանը, սարժանավույն ներկայացրած մեր մարզողուն։ Մաղթում եմ նրան ուժը, երանդ և նորանոր հաղթանակներ։ Ադրբեջանի առաջին փոխնախագահ Մեհրիբան Ալիևան Instagram-ի իր պաշտոնական էջում կիսվել է նաև Փարիզ 2024 համարային պարալիմպիկ խաղերում ադրբեջանցի պարադյուդոյիստ Իլհամ Զաքիևի բրոնզե մեդալն ուղղելու կապակցությամբ։ Հրապարակման մեջ ասվում է. Մեր հերթական հաղթանակը Իլհամ Զաքիևը բրոնզե մեդալ է նվաճել Փարիզ 2024 համարային պարալիմպիկ խաղերում։ Շնորհավորում եմ մեր պարադյուդոյիստին կրտնաջան աշխատանքի և հաղթելու կամքի համար։ Մեր հավաքական Ես բոլոր անդամներին մաղթում եմ նորանոր հաջողություններ և հաղթանակներ։ Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Ասանովը ցավակցություն է հայտնել Թուրքիայի ներքին գործերի նախարար Ալի Երլիքայային և երկրի ժանդարմերիայի զորքերի գլխավոր հրամանատար Ալի Չարդակչին։ Ինչպես հայտնել են պաշտպանության նախարարությունից, Զաքիր Ասանովի ուղերձում ասվում է. «Խորապես վշտացած եմ Թունջելի նահանգում եղբայրական Թուրքիայի Հանրապետության ժանդարմերիայի գլխավոր հրամանատարության տրանսպորտային միջոցի վթարի հետևանքով զինծառայողների զոհվելու լուրից. Մենք կիսում ենք զոհվածների հարազատների մերձավորների վիշտը վիրավորների մաղթում ենք շուտ ապույտ ապակենում։ Հունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբան Ադրբեջանը անվանել է Եվրամիության համար ազնվարական առանցքային երկիր։ Ադրբեջանն արդեն սերտամագործակցությունն է Եվրոպայի հետ։ Ադրբեջանը այս պահին դարձել է ազնվարական առանցքային երկիր։ Դրա համար էլ որպես Եվրախորհրդի նախագահ մենք աջակցում ենք Ադրբեջանի հետ ազնվարական համագործակցության ամրապնդման, ասել է Հունգարիայի կառավարության ղեկավարը իտալական Չեռնոբիլի քաղաքում հանձնաժողովի հարթակներում պատասխանելով լրագրողների հարցերին։ Ադրբեջանի փոխարտգործնախարար կլիմայի փոփոխության մասին ՄԱԿ-ի շրջանակային կոնվենցիայի կողմերի հանձնաժողովի 29-րդ նստաշրջանի գլխավոր բանակցող Յալչան Ռաֆիևը Բրազիլիայի միջազգային հարաբերությունների կենտրոնում կազմակերպված պանելում պատմել է Ադրբեջանի կոպ 29 օրակարգի շրջանակներում նախաձեռնությունների մասին։ Նշվել է, որ Ռաֆիևը մասնակցել է միացնելու մայրցամաքները երկխոսություն կլիմա առաջնորդության շուրջ Բաքվից Բելեն խորագրով պանելային քննարկմանը։ Նա հավաքի մասնակիցների տեղեկատվություն է տրամադրել COP29-ում բանակցությունների ակնկալվող արդյունքների կոնֆերանսի օրակարգի շրջանակներում Ադրբեջանի նախաձեռնությունների և COP29-ի պոտենցիալ երկարաժամկետ համաշխարհային ժառանգության մասին։ Քննարկումների մասնակցել են Բրազիլիայի շրջակայմիջավայրի նախկին նախարար Իզաբելլո Տեյշեյրոն, ինչպես նաև այս երկրի արտաքին գործերի նախարարության բաց դաստիարակության ներկայացուցիչներ։ Բաքվում անցկացվում է արտասահմանում ապրող ադրբեջանցի գիտնականների ֆորումը։ Ֆորումը մասնակցում են ավելի քան 80 ադրբեջանցի գիտնականներ 23 երկրներից ընդհանուր առմամբ շուրջ 200 գիտնական գործիչներ։ Միջոցառումը, որը կազմակերպում է աշխարհի ադրբեջանցի գիտնականների համաշխարհային ասոցիացիան, սփյուռքի հետ աշխատանքի պետական կոմիտեի գիտության և կրթության նախարարության աջակցությամբ կշարունակվի 3 օր։ Ֆորումի նպատակն է համախմբել տարբեր երկրներում բնակվող ադրբեջանցի գիտնականներին, հանդիպումներ տեղի գիտնականների հետ, գիտելիք Նորյո փորձի փոխանակում անցկացնել, ինչպես նաև նպաստել համաշխարհային ադրբեջանցի գիտնականների ցանցին։ Ֆորումի շրջանակներում միջոցառման մասնակիցները կլինեն Շուշայում և Խանքենդիում։ Օկուպացիայից հաստատագրված տարածքների վերականգնման գործընթացում մեր գիտնականների գիտելիքներից և փորձից օգտվելու համար և քննարկումներ կանցկացնեն Ղարաբաղի համալսարանի պրոֆեսորը դասախոսական կազմի հետ։
Այսօրվա հունվար օգոստոսին Ադրբեջանի 38 երկիր իրականացվել է 17,769 ավիաչվերթ, ինչպես հայտնում է զբոսաշրջության պետական գործակալությանը, դա 6 երկիր և 2,546 ավիաչվերթով ավել է նախորդ տարվանույն ժամանակահատվածի համեմատ։ Հաշվետու ժամանակահատվածում Ադրբեջանից ամենաշատ չվերթները իրականացվել Ռուսաստան 5,134, սա 12.7% ավել է քան 1 տարի առաջ։ Ավիաչվերթների քանակով Թուրքիան Ռուսաստանից հետո երկրորդն է 4,004 չվերթ, ինչը 5.5%-ով ավելի է քան 1 տարի առաջ։ Թուրքիայի Կահրամանմարաշ նահանգում, որն ամենաշատ է տուժել 2023 թվականի փետրվարյան ավերիչ երկրաշարժերից, շարունակում են ակտիվ աշխատանքները Ադրբեջան բնակելի զանգվածի կառուցման ուղղությամբ։ Բնակելի զանգվածի ընդհանուր մակերեսը կազմում է 32 հեկտար, իսկ աշխատանքների արժեքը $100 միլիոն։ Զանգվածի 11-րդ և 12-րդ թաղամասերի տարածքում շինարական աշխատանքները հիմնականում ավարտվել են։ Ներկայումս կատարվում են արդարման աշխատանքներ։ Ընդհանուր առմամբ նախագծի շրջանակներում նախատեսվում է կառուցել 71 տուն, 2, 3 և 4 սենյականոց, 1323 բնակարան։ Էյդար Ալիևի անվան տարրական դպրոցը կառուցվել և պատրաստ է բացման։ Դպրոցի պաշտոնական բացումը նախատեսված է սեպտեմբերի 11-ին երկու եղբայրական երկրների պատվիրակությունների մասնակցությամբ։ Ադրբեջանցի նետաձիգներ արծաթե մեդալը նվաճել Վրաստանի Բաթումի քաղաքում անցկացված միջազգային մրցաշարում։ Կանանց անհատական պայքարում Ֆաթիմա Հուսեյնլին զբաղեցրել է երկրորդ տեղը։ Ֆաթիմա Հուսեյնլին նաև Մոհամեդ Ալիևի հետ միասին խառը թիմային պայքարում բարձրացել է պատվո-պատվանդանի երկրորդ աստիճան։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշերոնի թերակղզում սպասվում է հիմնականում առանց տեղումների եղանակ, հյուսիսային մթի անկամոնց երեկը կփոխարինի հարավ արևելյան չափավոր քամին։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 19-22, երեկը 27-31 աստիճան տաքություն։ Ադրբեջանի շրջաններում սպասվում է հիմնականում առանց տեղումների եղանակ, սակայն երեկը որոշ լեռնային շրջաններում կարճատև վանձրևի հավանականություն։ Գիշերը և առավոտյան տեղ-տեղ ժամանակ առ ժամանակ կդիտվի մարախող քամին չափավոր արևելյան։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 14-19, ցերեկը 28-32, լեռնային գիշերը 8-13, ցերեկը 13-18 աստիճան տաքություն։ Շուշայի Խոջալու Խոջավենդ Խանքեննիում սպասվում է 26-27 աստիճան տաքություն, Աղդան Ֆիզոլիում 29-31, Ջեբրայել Զանգիլան Գուբատլիում 28-30, իսկ Լաչինում և Քելբաջարում 27-29 աստիճան տաքություն։ Արդյոք 2 ու 7 FM